Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Դուշանբեում առանձնազրույց է ունեցել Տաջիկստանի Հանրապետության նախագահ Էմոմալի Ռահմոնի հետ։ Վերջինս ողջունել է Հայաստանի վարչապետի այցը եւ նշել, որ այսօրվա հանդիպումը լավ հնարավորություն է քննարկելու երկկողմ հարաբերությունների եւ հետագա զարգացմանն ուղղված օրակարգային հարցերը։ Վարչապետ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել ջերմ հյուրընկալության համար, հավելելով, որ Հայաստանի կառավարությունը կարևորում է Տաջիկստանի հետ բազմոլորտ կապերի ընդլայնումն ու խորացումը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել առևտրատնտեսական հարաբերություններին նոր ազդակ հաղորդելու հետագա քայլերի շուրջ։ Անդրադարձ է կատարվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման արդյունքում ստեղծված հնարավորություններին եւ տարածաշրջանում համագործակցության մթնոլորտի ամրապնդմանը, թրիփ նախագծի եւ խաղաղության խաչմերուկի իրականացմանը։ Էմոմալի Ռահմոնը ողջունել է Վաշինգտոնի հանդիպման արդյունքներով խաղաղության համաձայնագրի նախաստորագրումը եւ հայտնել իր երկրի աջակցությունը Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Դուշանբեում մասնակցել է ԱՊՀ մասնակից պետությունների ղեկավարների խորհրդի հերթական նիստին, պետությունների առաջնորդներին դիմավորել է Տաջիկստանի նախագահը, որից հետո տեղի է ունեցել արարողակարգային տեսալուսանկարահանման արարողությունը։ Նեղ կազմով նիստում վարչապետ Փաշինյանը հանդես է եկել ելույթով, որում առանձին շնորհակալություն է հայտնել տաջիկական կողմին այս տարի ԱՊՀ-ում նախագահությունը հաջող իրականացնելու համար։ Վարչապետը մասնավորապես գոհունակությամբ է նշել, որ երկարամյա հակամարտությունից հետո Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղություն է հաստատվել եւ այս գործընթացում հիմնարար փաստաթուղթ է հանդիսացել ԱՊՀ հիմնադիր փաստաթուղթը 1991 թվականի Ալմա-Աթայի հռչակագիրը։ Սույն թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում նախագահ Թրամփի նախաձեռնությամբ կայացած խաղաղության գագաթնաժողովից հետո նախագահ Ալիևի հետ մենք ընդունեցինք հռչակագիր, որում արձանագրվում է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ընդունում են անցյալի հակամարտությամբ չկանխորոշված միավորված ազգերի կազմակերպության կանոնադրությանն ու 1991 թվականի Ալմա-Աթայի հռչակագրին համապատասխան պայծառ ապագայի ուղի նախանշելու անհրաժեշտությունը։ Մեջբերում կատարեն Վաշինգտոնի հռչակագրից մարդկային անասելի տառապանքներ պատճառած հակամարտությունից հետո մեր ժողովուրդների համար վերջապես ստեղծվել են բարիդրացիական հարաբերություններ սկսելու պայմաններ, հիմնված միջազգային սահմանների անքակտելիության եւ տարածքներ ձեռք բերելու նպատակով ուժի կիրառման անթույլատրելիության սկզբունքների վրա։ Այս իրողությունը, որի ենթակա չէ եւ երբեք չպետք է ենթակա լինի վերանայման, ճանապարհ է հարթում մեր երկու ժողովուրդների միջև թշնամանքի էջը փակելու համար։ Մենք վճռականորեն մերժում եւ բացառում ենք վրեժխնդրության ցանկացած փորձ ներկայում եւ ապագայում, ասել է Փաշինյանը, հավելելով. նույն հռչակագրում մենք Հայաստանի եւ Ադրբեջանի առաջնորդներս վերահաստատեցինք ներպետական երկկողմ եւ միջազգային փոխադրումների համար երկու երկրների միջև հաղորդակցությունների բացման կարեւորությունը հիմնված պետությունների ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ իրավազորության հարգման վրա, տարածաշրջանում եւ նրա հարևանությամբ խաղաղությունը, կայունությունն ու բարգավաճումը խթանելու նպատակով։ Փաշինյանը խաղաղության հաստատման կապակցությամբ շնորհավորել է ոչ միայն Հայաստանին եւ Ադրբեջանին, այլև ԱՊՀ բոլոր անդամ պետություններին։ Խաղաղությունն այլևս իրականություն է եւ ես շնորհավորում եմ մեզ բոլորիս այս առիթով եւ շնորհակալություն եմ հայտնում ԱՊՀ գործընկերներին այս ընթացքում ցուցաբերած աջակցության համար, իր ելույթը եզրափակել է վարչապետը։ Հաջորդ թիվ տեղի է ունեցել խորհրդի ընդլայնված կազմով նիստը, որի ընթացքում երկրների ղեկավարները ստորագրել են համաձայնեցված փաստաթղթերի արձանագրությունները։ Հոկտեմբերի 10-ին Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հայաստանում Չեխիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Պետեր Պիրունչիկին եւ նորանշանակ ռազմական ռազմաօդային կցորդ փոխգնդապետ Ժիրի Մռաչեկին։ Այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը շնորհավորել է փոխգնդապետին Հայաստանում պաշտոնը ստանձնելու կապակցությամբ եւ մաղթել հաջողություններ իր առաքելության ընթացքում։ Հանդիպման ընթացքում քննարկվել են պաշտպանության ոլորտում Հայաստան-Չեխիա համագործակցությանը, ինչպես նաեւ տարածաշրջանային եւ միջազգային անվտանգությանն առնչվող մի շարք հարցեր։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ԱՊՀ գագաթնաժողովում քննարկել են երկու երկրների միջև առևտրի աճը։ ԱՊՀ գագաթնաժողովում Պուտինը նշել է, որ ԵԱՏՄ-ին մասնակցությունը բացում է շուկաներ երկրների համար եւ ապահովում տնտեսական օգուտներ։ Որպես օրինակ, Ռուսաստանի առաջնորդը նշել է Ռուսաստանի եւ Հայաստանի միջև առևտրի ծավալների աճը, Փաշինյանից խնդրելով առևտրի թվերը ներկայացնել։
Համասի առաջնորդ Հալիլ Ալ-Հայան հայտարարել է Իսրայելի հետ պատերազմի ավարտի մասին, այս մասին հաղորդում է Reuters գործակալությունը։ Reuters լրատվական գործակալության փոխանցմամբ Հալիլ Ալ-Հայան հայտնել է, որ Իսրայելի հետ համաձայնությունը նախատեսում է Ռաֆայի սահմանային անցակետի բացում երկու ուղղությամբ, Իսրայելի կողմից բոլոր ձերբակալված պաղեստինցիների ազատ արձակում։ Ավելի վաղ Իսրայելը եւ Համասը համաձայնության էին եկել խաղաղության ծրագրի առաջին փուլի շուրջ։ Ողջունում ենք Գազայում հրադադարի համաձայնագիրը, որը ձեռք է բերվել Դոնալդ Թրամփի գլխավորած միջնորդների անխոնջ ջանքերի շնորհիվ։ Այս մասին հայտարարություն է տարածել Հայաստանի արտգործնախարարությունը։ Հուսով ենք այս համաձայնագիրը ճանապարհ կհարթի Մերձավոր Արևելքում երկարատև խաղաղության եւ կայունության համար, նշված է տարածված հայտարարությունում։ Ռուսաստանը կողմ է մինչև 2025 թվականի ավարտը 3 գումարած 3 խորհրդատվական տարածաշրջանային հարթակի 4-րդ նախարարական հանդիպման անցկացմանը։ Այս փուլում աշխատանքներ են տարվում հանդիպման նախապատրաստման ուղղությամբ։ Հայ-ռուսական համալսարանի ուսանողների հետ հանդիպման ժամանակ հայտարարություն է արել Հայաստանում Ռուսաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինը, փոխանցում է Սպուտնիկ Արմենիան։ Մենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև շփումների մեջ ենք, որովհետեւ հերթականության հարց կա։ Այսինքն եւ հայկական եւ ադրբեջանական կողմերը պատրաստ են նման նիստ անցկացնել իրենց երկրներում, միայն պետք է համաձայնեցնել հերթականության կարգը։ Մենք բնականաբար ամեն կերպ օժանդակում ենք դրան, ասել է դիվանագետը։ Դեսպանի խոսքով հարթակի բոլոր մասնակիցները, որոնք կապ են պահպանում թուրքական եւ իրանական կողմերի հետ, ելնում են նրանից, որ դա օգտակար պահանջված ձևաչափ է եւ տարածաշրջանի խնդիրների լուծման գործում առանցքային դեր պետք է խաղան հենց տարածաշրջանի պետությունները։ Դեսպանն ընդգծել է ձևաչափն աշխատում է, արդեն կայացել է 3 հանդիպում։ Ինչ վերաբերում է Թբիլիսիի մասնակցությանը, ապա նրա խոսքով Վրաստանը սկզբնական փուլում հետաքրքրություն է ցուցաբերել փորձագիտական մակարդակով, մասնակցել է միջոցառումներից մեկին, սակայն ավելի ուշ հեռացել է։ Այնուամենայնիվ, դեսպանի խոսքով հարթակի բոլոր մասնակիցները միակարծիք են, որ Վրաստանի համար դռները բաց են։ Օպերատիվ իրավիճակը Հանրապետությունում հոկտեմբերի 9-ից 10-ին համաձայն, որի բացահայտվել է 119 հանցագործություն, որոնցից 7 նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 8 հետախուզվող, կամավոր ներկայացել է 5, հայտնաբերվել է 1 անհետ կորած, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Ճանապարհատրանսպորտային պատահարների վիճակագրության համաձայն անցած 1 օրում գրանցվել է 13 ավտովթար, 3 մարդ զոհվել է, 19 ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածք։ Հոկտեմբերի 10-ին ավտոմեքենայի եւ մոտոցիկլի բախում է տեղի ունեցել Կոտայքի մարզում, ինչպես հայտնում է Շամշյանքոմը, ժամը 9:50-ի սահմաններում Եղվարդ քաղաքի Կոմիտասի փողոցում բախվել են Opel Magnish ավտոմեքենան եւ Hayasa Magnish-ի մոտոցիկլը։ Բախման հետևանքով մոտոցիկլը կողաշրջվել է, մոտոցիկլավարը տեղափոխվել է Եղվարդի հիվանդանոց։ Դեպքի փաստով քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, որտեղ էլ պարզվում են վարորդի եւ հիվանդանոց տեղափոխված մոտոցիկլավարի ինքնությունները։ Համակարգում կարգապահության եւ բարեվարկության խախտումներին արձագանքելու գործընթացի հրապարակայնությունը ներքին գործերի նախարարության որդեգրած սկզբունքներից է։ Նախարարությունը պարբերաբար ներկայացնում է կարգապահական հանձնաժողովի ծառայողական քննությունների արդյունքները։ Հանձնաժողովի հերթական նիստը տեղի է ունեցել հոկտեմբերի 9-ին, որը վարել է հանձնաժողովի նախագահ, ներքին գործերի նախարարության գլխավոր քարտուղար Արա Ֆիդանյանը։ Մասնակցել են համայնքային ոստիկանության գլխավոր վարչության պետը, փրկարար ծառայության տնօրենի տեղակալը, ներքին անվտանգության եւ հակակոռուպցիոն վարչության պետը, ռազմավարական պլանավորման, քաղաքականության մշակման եւ մոնիթորինգի վարչության պետը, ներքին գործերի նախարարության կրթահամալիրի ռեկտորը եւ կարգապահական հանձնաժողովում ընդգրկված հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Նիստի ընթացքում ուսումնասիրվել եւ քննարկվել են ոստիկանության 5 ծառայողի նկատմամբ իրականացված ծառայողական քննության նյութերն ու եզրակացությունները։ Քննության առնվազն նյութերը մասնավորապես վերաբերել են ծառայության ընթացքում կարգապահական կոպիտ խախտումներին։ Ներքին գործերի նախարարության կարգապահական հանձնաժողովը վերլուծելով փաստական հանգամանքները որոշում է կայացրել միջնորդել ծառայողական քննությունները նշանակած պաշտոնատար անձանց, ոստիկանության 4 ծառայողի նկատմամբ կիրառել ոստիկանությունից ազատում, իսկ 1 ծառայողի նկատմամբ խիստ նկատողություն կարգապահական տույժերը։
Յուրաքանչյուր տարի հոկտեմբերի 10-ը նշվում է որպես հոգեկան առողջության համաշխարհային օր։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության այս տարվա կարգախոսն է հոգեկան առողջության ծառայությունների հասանելիություն աղետների եւ արտակարգ իրավիճակների ժամանակ։ Հոգեկան առողջությունը կյանքի դժվարին իրավիճակներին հարմարվելու եւ հոգեկան ներդաշնակությունը պահպանելու ունակություն է։ Այսօր, երբ աշխարհում ավելի քան 1 միլիարդ մարդ ունի հոգեկան առողջության խնդիր, առավել քան երբևէ կարևոր է կոտրել կարծրատիպերը ու վախերը, հասկանալ, որ հոգեկան առողջությունը երբեք չպետք է դառնա ինքնամեկուսացման եւ խարանի պատճառ։ Պետք է օգնել, որ մարդը հասկանա, որ օգնություն ստանալը ոչ թե թուլության, այլ գիտակից լինելու եւ պատասխանատվության նշան է։ Առողջապահության նախարարությունն իրականացնում է ոլորտի բարելավմանն ուղղված մի շարք միջոցառումներ՝ կապիտալ շինարարությունից պացիենտների համար արժանապատիվ պայմաններ ստեղծելուց մինչեւ բուժծառայության որակական բարելավում։ Հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձանց հոգեբուժական բժշկական օգնությունն ու սպասարկումը պետության հոգացության ներքո է եւ իրականացվում է անվճար։ Մի խուսափեք դիմել հոգեկան առողջության մասնագետի, ասվում է առողջապահության նախարարության տարածած հաղորդագրությունում։ Առաջիկա 10 օրերին հանրապետության հովտային եւ նախալեռնային գոտիներում գիշերային ժամերին բացասական ջերմաստիճաններ չեն կանխատեսվում, ցրտահարություններ չեն սպասվում։ Այս մասին հայտնում են հիդրոթերապևտաբանության եւ մոնիտորինգի կենտրոնից։ Հավելելով մարզերում հոկտեմբերի 11-ին, 12-ի գիշերը, 14-ից 15-ին սպասվում է առանց ստեղումների եղանակ։ Հոկտեմբերի 12-ի երեկոյան առանձին շրջաններում, 13-ին շրջանների մեծ մասում սպասվում է անձրև։ Քամին հյուսիսարևմտյան 2-ից 5 մետր վարկյան։ Հոկտեմբերի 10-ից 3-ը 13-ին առանձին շրջաներում սպասվում է քամու ուժգնացում 15-ից 18 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 11-ին աստիճանաբար կնվազի 7-ից 10 աստիճանով։ Լեռնային մարզերում, Շիրակում, Գեղարքունիքում, Արագածոտնի եւ Կոտայքի լեռնային գոտիներում հոկտեմբերի 10-ի լույս 11-ի գիշերը եւ հաջորդող օրերին առանձին հատվածներում օդում սպասվում է մինչեւ 2 աստիճան ցուրտ։